Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Պարոն Պապանյան, ես չի ցածկացա պարոնականի բացառությունից հետո նաև, որ սա ոչ դիտավորյալ, ինձ է լինել, ոչ դիտավորյալ խախտում է, այո՞։ Պարոն Ազայան, ես կարծում եմ, որ այո, բայց եթե անգամ ինքը դիտավորյալ է, լա, իր վտանգավորության աստիճանով շատ ավելի, այդպես ասած, քիչ վտանգավոր եւ հարկային հետևանքներ չառաջացնող խախտումը, քան մյուսները, որովհետեւ մյուսները շատ ուղիղ առաջացնում են։ Ես մեկի դեպքում այդպիսի ռիսկերը շատ ավելի քիչ են։ Շնորհակալություն։ Պաստորին, հա, այդ քաղաքականությունը շատ ճիշտ է, որ եթե խախտումը դիտավորյալ չի, ասենք դեռ պետք է մտածումը մի քիչ ավելի շատ ընդգծված մեղմելի, դա ես ողջունում եմ, բայց մանը, եւ սա միակ այդ պոզիցիաներ, միակ տեղն է, որ այդ ՀԴՄ-ի խախտումը ապարատների շահագործման դեպքում նշված խախտումների մեջ, ես մեկն եմ դուրս գալիս մենակ։ Դուրս չի գալիս, ուղղակի փոխվում է տուգանքի չափը, ավելի մեղմ է դառնում։ Պարոն Պապանյան, բայց դուք դա սարսափելի չի հնչեցրեցի, ես ճիշտ եմ գալիսի։ 22 թվականին ԲԿ 20,000-ը ստուգում արե, 10,000-ը բնարի խախտում է հայտնաբերել։ 20,400 ՀԴՄ ստուգում, որից 10,800-ի դեպքում, այո, արձանագրվել է կանոնների խախտում, ավելի քան 50% դեպքերում, 55%-ը խախտում։ Բայց դուք չեք թվել, այդ հանգիստոնը վարտահայտում։ Շապոնը, շապոնը, բարը որն է, շրջակները պետք է հնչեն հիմա, ոստ է, կեսը։ Երբ որ շրջակները հնչում են, հակառակ կողմից գալիս ենք, ասում ենք, մեկը խիստ վարշարացին է, խիստ վարշարացին ուրիշ բանա, որեքի սամարին խիստ վարշարացին ուրիշ բանա, ճնշումները մի քիչ ուրիշ բան են, պարոն Պապայան։ Եթե փաստը, որ եթե 20,000-ից 10,000-ը դա բանա, ուրեմն խնդիրը ուրիշ տեղ է, ոչ կար, Չիմ ասեք մի քիչ հանգստեր։ Այստեղ մի քիչ բան ղազան, մի քիչ ուրիշ հարցեր կա։ ԲԿ-ը ստուգման չի գնում պատահական ընտրանքով։ ԲԿ-ը ստուգման է գնում ռիսկերի հիման վրա։ Պատահական չեն ստուգում։ Որտեղ ինքը գնում է։ Պատահական չեն ստուգում։ Չէ, չէ։ ԲԿ-ը որտեղ որ գնում է, ամենայն հավանականությամբ, մինչև կարող է նույնիսկ 80% հավանականությամբ ինքը հայտնաբերի խախտում։ Այսինքն ինքը տեսնում է, որ շատ 5 տնտեսվարող են, նույն ձևի աշխատում են, այս 5-ը 100 միլիոնի շրջանառություն ունի, այս մեկը 40։ Իրամոտ կարմիր լույս է վառվում, գնանք մենք տեսնենք այստեղ ինչ է, ու գնում ու ամենայն հավանականությամբ հայտնաբերվում, որ չի խախտում։ Շնորհակալություն, սփոփեցիք, բայց բոլոր դեպքերում մտածելու բան կա։